Ассамблея Национальной общественной избирательной кампании проекта предложения этого вопроса коротенький. Первый вопрос. Я только что заседание Центральной избирательной комиссии решено, что второй тур выборов будет 14 апреля. При любой погоде состоится второй тур или возможно введение чрезвычайного положения, перенос даты выборов. Ասեմ, որ ինչպես նախնում, այնպես է սվանց հետո մենք կարավարությունը անել է ամեն ինչ, որպիսի նովածադրումնի հասցնի մեր ուշակացների, մեր համայնդրացների առողջության վտանգման ռիսկերը։ Եվ դա միանշանակ է, և նույնպես այդպիսի կարևոր քաղաքական իրադարձության ժամանակ, ինչպիսին է ընտրությունների երկրորդ փուլը, կանանց 14-ին նույնպես մենք առավելագույնս կապահովենք անվտանգության բոլոր կանոնները, որոնք ապահովենք առաջին փուլի ժամանակ և կուժեղացնենք մեր ըստողությունը ուրեմն դրանք ուտակումների վերաբերյալ և միջոցառումները նույնպես կապահովեն, որպեսզի բնակչության առողջությունը չորանալի բոլորը։ И второй вопрос. Я хочу, чтобы вы еще раз озвучили позицию нашего руководства относительно того, что паника хуже самого коронавируса и с каким-то призывом обратились к населению. Успокаивающим призывом. Երեմ վերջում ես այդպիսի խոսքեր կասեմ, ես հիմա ուղղակի ևս մեկ անգամ պետք է փաստեմ, որ կարծում եմ դուք այսօր համոզվեցիք, որ մենք աշխատում ենք մաքսիմալ առավելագույն բաց Երևանը։ Բոլոր այդ ես նույնպես ինձ նույնպես հասնում էին պարբերաբար տարբեր տեղեկություններ, որ արդեն կա բազմաթիվ դեպքի և այլն, նա պետք է նշեմ, որ Արցախում որևէ դեպք կարծեմ հնարավոր չէ և դուք կարծում շատ լավ դա պատկերացնում եք, որտեղ դա այսպես փոքր երկիր և ամեն ինչ բաց է և բացարձակապես բոլոր ամբողջ ինտերակտությունը ունենում է բաց։ Եվ ուզում ասել, որ բոլոր այդ միջոցառումները, որոնք մենք իրականացնում ենք, այնուամենայնիվ տվել են իրենց արդյունքները, ցավոք մենք ունենք հիմա դեպք, բայց մենք կանենք առավելագույն, որպեսզի սահմանափակենք այդ դեպքի տարածման հնարավորությունները։ Ես համոզված եմ, որ դա մեզ կհաջողվի և վտանգները То есть просто быть спокойным, если правила гигиены, нормы вот эти соблюдать, да, как-то на его общепарцы на хорону без гражданского гражданства.